հարգելի հայրենակիցներ, այժմ մենք մոտենում ենք նոր տանք համայնքին, ոչ ենք անում մեր հայրենակիցների ևս միանալ մեզ, ու գիտեք նոր տանք համայնքային համայնքն է, որտեղից Նիկոլ Փաշինյանը նոր տանքի բնակիչներին խաբելով առաջին իր քաղաքացիական պայմանագրի հուսալցան հաղթանակ ունեցավ և այդ համայնքի ունեցավ գյուղապետ, գյուղապետն է բոլորի հայրենակիցը, ուրեմն հիմա մենք մասնում ենք այդ նույն համայնքի մոտով ու ես տեսնում եմ արդեն, որ նոր կյանք համայնքում մեր ընկերները ու նոր կյանք համայնքի այլ բնակիչներ մեզ են սպասում, հա դուք կարող եք տեսնել հեռվից հավաքվող ողջունենք նոր տանկի, ողջունում ենք մեր արժանապատիվ հայրենակիցների, ողջույն ժողովուրդ, ներկարում ողջի հաջողություն, միացում պայքար հաղթանակ, միացում պայքար հաղթանակ, միացում պայքար հաղթանակ, ողջունում ենք նոր տանկի մեր հայրենակիցներին, ողջույն ժողովուրդ, մենք գիտենք, որ նոր տանկում ապրում են բազմաթիվ ազգանվեր հայրենասեր քաղաքացիներ, որ պատրաստ են մեր պայքարին սատար կաննել, մեր կողքին կաննել հանուն Հայաստանի ու հայության ու Արցախի դուրս գալ փողոց իրենց գործողությունը անել։ Սա նոր կյանք համայնքն է, որտեղից Նիկոլը տարել է իր առաջին հաղթանակը, բայց մեր հայրենակիցները վճռական են, վստահ են, ասում են մենք նոր կյանքից էլ սկսել ենք Նիկոլի առաջին պարտությունը։ Նիկոլ, լավ լսի։ Նիկոլ, Հայաստան! Առաջ Նիկոլ, Հայաստան! Առաջ Նիկոլ, Հայաստան! Նիկոլ, լավ լսի։ Քանի որ մեր գյուղից են սկսել ԿՊ-ի առաջխաղացումը, մայիսի 1-ին իմ ծնունդն է, ինձ նվեր արա։ Գրի հրաժարվի գնաք եք աջակցի։ Sarı, bak bak, hakikaten. Sen canlı olur. Hadi. Lan canlı hadi.